Կանադայում Միացյալ Նահանգների հարևան երկրում հաճում է աջակցությունը վարչապետ Մարկ Քարնիին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հերթական կոշտ հայտարարություններից հետո հատկապես։ Լարվածությունը սրվեց նաև շվեյցարական Դավոս քաղաքում կայացած համաշխարհային տնտեսական ֆորումում Քարնիի ելույթից հետո, որտեղ նա քննադատեց հզոր պետությունների կողմից առևտրային քաղաքականության օգտագործումը որպես ճնշման գործիք։ Վարչապետը հայտարարել է, որ մաքսատուրքերը, ֆինանսական ենթակառուցվածքներն ու մատակարարման շղթաները հաճախ կիրառվում են որպես տնտեսական զենք այլ երկրներին ենթարկեցնելու նպատակով։ Քարնիի խոսքը արժանացել է կանգնած ծափահարությունների թե ֆորումում, թե Կանադայում։ Սոցիոլոգիական հարցումների համաձայն նրա վարկանիշի իշխանության գալուց ի վեր պահպանում է 50%-ից ավելին բարձր մակարդակը։ Ի պատասխան Թրամփը Դավոսում հայտարարել է, որ Կանադան կայանում է Միացյալ Նահանգների շնորհիվ, կրկնելով նաև նախկինում հնչեցրած հայտարարությունները Կանադան Միացյալ Նահանգների 51-րդ նահանգ դարձնելու մասին։ Այդ հայտարարությունները դժգոհություն են առաջացրել կանադացիների շրջանում, որոնք շեշտում են երկրի ինքնիշխանությունն ու անկախությունը։ Շատ քաղաքացիներ հայտարարում են, որ Կանադան պետք է կոշտ դիմադրի նման հռետորաբանությանը։ Վերջին շաբաթներին նկատվել է Միացյալ Նահանգների ուղևորությունների կտրուկ նվազում ամերիկյան ապրանքների, այդ թվում ալկոհոլի բոյկոտ, ինչպես նաև կանադական արտադրանքի գնման խրախուսում։ Թե Մարկ Քարնին դեռ չի կարողացել առևտրային համաձայնագիր ձեռք բերել Միացյալ Նահանգների հետ, նա նախորդ շաբաթ պայմանագիր է ստորագրել Չինաստանի հետ եւ ակտիվացրել համագործակցությունը մերձավոր արևելքի երկրների հետ, նպատակ ունենալով նվազեցնել Կանադայի տնտեսական կախվածությունը Միացյալ Նահանգներից։